Բայլուս մեզ շատ սիրելի հեռուստատիտողներին, մաղթում ենք, որ ձեզ համար օրը դառնա լուսավոր, պայծառ եւ ամենահրաշալի օրերից մեկը, եւ նաեւ պետք է նշեմ, որ այսօր մեր բացենյակը հարստանում եմ ես մեկ գեղեցկուհով եւ նրան ողջունում եմ նրա մուտքը բացենյակ, շնորհավորում եմ բացենյակի մուտք գործերի կապակցությամբ Ասիա ջան եւ հրաշալի եթեր մեզ։ Շնորհակալություն ողջույն Էդգար, ողջույն սիրելի հեռուստադիտողներ։ Ինձ համար մեծ պատիվ է այսօր այստեղ գտնվելը եւ հուսամ արդեն շատ կհանդիպենք իրար հետ եւ ես ձեզ կմաղթեմ բարի օր։ Շնորհակալություն Ասիա ջան եւ հիմա մենք ուզում ենք ներկայացնել կոնկրետ առաջի բաժնում օրվա կարևոր իրադարձություններ պատմության մեջ պատմական էջերից, որ կատարվել է հենց այսօր եւ նոյեմբերի 23-ը տարվա 327-րդ օրն է եւ տեսնենք, թե աշխարհում նոյեմբերի 23-ին ինչ դեպքեր են տեղի ունեցել։ 1510 թվականին Օսմանյան կայսրության զորքերն արշավում են Իմեյթի վրա, ավերում են մայրաքաղաք Քութայիսը։ 1877 թվականին ռուսական կայսրությունում կառուցվում է Վերնի ամրոցը։ 1904 թվականի երկրորդ օլիմպիական խաղերի փակման հանդիսավոր արարողությունը Սենտ Լուիսում, Միսուրի նահանգ ԱՄՆ-ում։ 1910 թվականին Շվեդիայում վերջին անգամ հենց այսօր իրականացվում է վերջին մահապատիժը եւ փառկասոր մահապատիժները, այսպես գոնե այդ երկրում ավարտվում են, թե շատ երկրներ կան, որտեղ շարունակվում են։ 1948 թվականի երկրորդ համաշխարհային պատերազմ Ռումինիան եւ Հունգարիան միանում են առանցքի երկրներին։ 1946 թվականին այսօրով Ֆրանսիայի ռազմաճյուղային ուժերը ռմբակոծում են Վիետնամի վիետնամական Հայֆոնը։ Զոհված քաղաքացիական անձանց թիվը հասնում է հազարներին։ 1954 թվականին General Motors-ն արտադրում է իր 50 միլիոներորդ ավտոմեքենան։ 1974 թվականին Եթովպիայի ռազմական կառավարությունը պահապաջի է ենթարկվում ռազմական եւ քաղաքական վերնախաղի թվով 60 ներկայացուցիչների։ 1980 թվականին Իտալիայի հարավում տեղի ունեցած երկրաշարժի մի շարք ցնցումների զոհ է դառնում մոտ 3000 մարդ։ 1996 թվականին ահաբեգիչները զավթեցին Ադիս Աբեբայից Նայրոբի թռչող Յեթի այս օթանավը, պահանջելով, որ այն թռչի Ավստրալիա։ Նավը հարկադիր վայրէջք կատարեց Կոմարյան կղզիներում, այո, նավում եղած 175 հոգու զոհվեց 129-ը։ Ցավալի է, որ աշխարհի գրեթե ավելի շատ իրադարձությունները եղել են հենց պատերազմական իրադարձություններ։ Հուսանք, որ հաջորդ նոյեմբերի 23-ները կդառնան ավելի ծաղկուն եւ գեղեցիկ օրեր եւ մենք կխոսենք դրա մասին ծիծաղով եւ ժպիտով։ Այո, դեռ ընդհանրապես 90 տարի հետո արդեն այսպես բառավար կա։ Կհիշենք, որ մնացած նոյեմբերի 23-ները շատ գեղեցիկ անցել։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, Ֆորտունա մարզային նշանակում է իր բացենյակով իր եթերը եւ մենք հիմա դիտում ենք գեղեցիկ տեսահոլով։ Կրկին եւ կրկին ողջույն սիրելի հեռուստադիտողներ, միացեք մեր ընթացքին եւ նրանք, ով նոր են միացել, ասեմ, որ մենք արդեն գտնվում ենք երկրորդ բաժնում եւ պետք է ներկայացնենք այսօրվա նաեւ կարևոր իրադարձություններից մեկը, որը վերաբերում է հենց Ճապոնիային։ Ահա։ Եվ այդ արդյունքն է, որ Ճապոնիան ունի շնորհակալության օր, նույնպես շնորհ ամերիկյան Thanksgiving-ը, բայց սա կոնկրետ աշխատողներին շնորհակալություն հայտնելու ոնց որ կարծես է տոնը եւ կարևոր իրադարձություն, եւ հետաքրքիրն այն է, որ ճապոնացիք ասում են նաեւ նրանց արդյունավետությունը, աշխատանքի արդյունավետությունը կարևոր են անում, որ ամեն օր ղեկավարը տուն գնալուց արդեն որ ավարտում են աշխատանքը, բոլոր աշխատողներին շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դա կարծես թե երևի թե մարդկանց մղում է ավելի հաջորդ օր ավելի դրական էմոցիաներով գալ եւ շարունակել։ Այդքան ասեմ, որ ոչ միայն Ճապոնիայում է, անկեղծ մեր աշխատանքի վայրում նույնպես։ Մենք աշխատանքային այո օրվա վերջում բոլորս միմյանց ասում ենք շնորհակալություն, լինում է ժամանակներ, երբ անգամ ստացված լինում օրս ապահարում ենք։ Ահա, ինչ հետաքրքիր, բայց հոլովակներ, գովազդային հոլովակներում
երբ որ ես նկարվում եմ հաճախ, հիմնականում բոլոր կարծես թե Հոլովակների ժամանակ է վերջում ասում, երբ որ ավարտեց բոլորին իսկապես հենց հայտնի է շնորհակալություն ճանաչում։ Շնորհակալություն, վերջ, վերջ։ Այսօր ես կոնկրետ աշխատում տոն։ Եվ ասենք, որ այդ օրը Ճապոնիայի բոլոր ոլորտների աշխատակիցներին արձակուրդ են տվել։ Եվ տոնը սկսել է 48 թվականին փաստորեն։ Ահա։ Նաև տոնը խորհրդանշում է գյուղատնտեսական աշխատանքների ավարտը, իսկ պատմական անվանում էր նոր բերքի տոն։ Նաև նշեն ներկա պահին այդ տոնը միավորում է աշխատանքի բոլոր տեսակները, այսինքն ոչ միայն գյուղատնտեսականը, բոլոր տեսակները միավորում։ Եվ Ճապոնիայի քաղաքացիները միմյանց շնորհակալություն են հայտնել հասարակության լավ նպաստելու աշխատանքների համար։ Այո։ Եվ շնորհակալություն հայտնելը մեր կյանքում ամենակարևոր բաներից մեկն է, իսկապես դա մարդուն կարծես մղում է մի նոր լիցքով աշխատելու ամեն բանի համար, կարելի իսկապես շնորհակալություն հայտնել, դա այն պահերից մեկն է, երբ որ իսկապես, երբ որ տրամադրություն դնկած է, երբ որ դու հիասթափված ես, սուսալակված ես, բայց եթե քուզ այդ քու մեծ աշխատանքի մեջ եթե կարողանում ես մի փոքրիկ ինչ-որ բան լավ անել, դրա համար շնորհակալություն ես ստանում, դա արդեն մղում է անգամ այն ասած չհաջողվածները իրականացնել։ Անգամ մենք հիմա կարող ենք ձեր շնորհակալություն հայտնել, որ դուք թողել եք ձեր աշխատանքը և միացել եք մեզ, իսկ մեզ շնորհակալություն, որ մենք ձեզ նվիրում ենք գեղեցիկ ժպիտներ։ Թե կարող եք նաև աշխատանքի հետ զուգար, եթե չի խանգարում լսել, կարող եք ապարտադի չի տեսնել, կարող եք նաև լսել հնտածքի մեջ։ Ինչպես կարելի մեզ չտեսնել։ Այո։ Իսկ այժմ մենք պետք է գնանք դեպի վարսահարդարական հմտություններ, որից հետո կվերադառնանք։ Ահա եւ մենք վերադարձանք վարսահարդարումից եւ մենք վարսահարդարման համար պատրաստել ենք մազերի հետ կապված, պատրաստել ենք մի քանի նյութ, որը սիրով կուզենք ներկայացնել ձեզ։ Այո, եւ առաջինը սա է, մարդու գլխին աճում են 90-ից մինչեւ 150 000 մաս։ Մեր մաշկի 95%-ը ծածկված է մազերով։ Այո։ Երեխայի առաջին մազիկները հայտնվում են դեռ մոր արգանդում, որով այնում հղիության 4-5-րդ ամսում։ Ամենաարագ մազերը աճում են 15-ից 30 տարեկանների մազերը, 50-ից հետո մեր մազերը սկսում են ավելի դանդաղ աճել։ Այո, իսկ ամռանը մեր մազերը շատ ավելի արագ են աճում, քան ձմռանը։ Մեր մազերի կյանքի տևողությունը տարբեր է, տղամարդկան գլխին դրանք աճում են մինչև 2 տարի, իսկ կանանց գլխին 4-5 տարի, դրա համար էլ ես ունեմ երկար մազեր։ Իսկ հետաքրքիր չէ, թե ինչու են ձեր մազերը ավելի երկար մնում, իսկ տղամարդիկ շատ ավելի հաճախ ճաղատանում են։ Պաճառը սա է, որովհետև կանանց մազերի արմատը, այո, որովհետև մենք երկարացնում ենք մեր մազերը, իսկ դուք կտրում եք ձեր մազերը։ Ոչ, դուք ընտրեցիք սխալ պատասխանը, որովհետև կանանց մազարմատները 2 մմ շատ ավելի խորն են, քան տղամարդկանց, ճիշտ է։ Շիկահերներն ունեն ավելի խիտ մազեր, սակայն դրանք ավելի քիչ են, քան մյուսները։ Ամենաշատ մազեր ունեն շիկահերները, մոտ 150 000։ Այո, իսկ սևամորթների մազերը ամենահաստ են, դրանք կարող են 3 անգամ հաստ լինել բաց գույնի մազերից։ Մազերը կրանում են խոնավությունը, դա պայմանավորված է նրանց կառուցվածքով, նրանք կարող են նաև կուտակել որոշ նյութեր հետարքիրը, որը կարող է գտնել հանցագործությունը կամ ինչ-որ բան, որ կատարվել է այդ մարդու հետ։ Ենթադրենք, եթե այդ մարդուն մկանդեղով փնավորել են, օրգանիզմը այնպես է կառավարում, որ մազերը ինչ-որ բան են ախտում և հենց մազերից կարելի է պարզել, թե ինչից է մահացել այդ մարդը։ Այո, իսկ ճարպոտ մազերն անհրաժեշտ է ավելի շուտ լվանալ, ավելի օրվա ընթացքում ավելի շատ լվանալ, քան 4 մազերը, և անհրաժեշտ է այն լվանալ 40-45 ջերմաստիճանի տակ։ Մազերը հնարավոր է ձգել 1/5 չափով, պատկերացնում եք, նա հաստատ նաև առազգականություն ունի, կարելի է ձգել, բայց հետո նա էլի վերադառնում է իր նախնական չափին, նաև հետաքրքիր է, որ մազերն իր ամրությամբ համեմատելի են ալյումինի հետ, նրանք կարող են պահել մինչև 100-200 կիլոգրամ ծանրություն։
Իսկ մազերը օրական աճում են 0.33 սանտիմետր, այսինքն տարեկան մազերի երկարությունը դառնում է 12 սանտիմետր, իսկ եթե մենք 12 մետր, այո, ներեցեք, իսկ եթե մենք ամբողջ կյանքի ընթացքում չկտրենք մեր մազերը, մենք կունենանք 7-ից 8 մետր հյուսեր։ Ահա, շատ տարբեր, մի քանի հարկանի շենքի բարձրության։ Իսկ հիմա տեսնենք Անին ինչ է պատրաստել մեզ համար, դիմավորում ենք Անին, Անի։ Ողջույն, Աշունն արդեն հուշում է, որ եկել է ժամանակը զգեստար պահարանից հանելու տակ հագուստները և մտածելու բաճկոններ ու վերարկուներ գնելու մասին։ Ձմեռային փքված բաճկոնները գնելիս պետք է հիշել, որ դրանք սազում են գրեթե բոլորին, չեք հավատում, իզուր, միայն թե պետք է կատարել ճիշտ և համապատասխան ընտրություն։ Իսկ վերանում այսօր կօգնի մեր այսօրվա հաղորդումը։ Նախ և առաջ պետք է հիշել, որ վառ և պաստյար գույներով բաճկոնները ոչ միայն տարօրինակ են նայվում աշնանը, այլ նաև աղքատիկ տեսք են տալիս ձեզ։ Այս տարի արդիական են սևի տարբեր երանգները, խաքի կանաչը, շոկոլադե երանգները, ինչպես նաև ակնահաջո շատ այլ գույներ։ Իհարկե նորաձև և ոճային են համարվում լայն ծածկոցի նմանվող բաճկոնները, այստեղից էլ դրանց անվանումը blanket coat, բայց տարօրինակ չթվալու համար կարող եք մեծ գոտի կապել և ընդգծել իրանը։ Էլեգանտ տարբերակ է համարվում ուղիղ և երկար վերարկուի տեսք ունեցող բաճկոնը, իսկ ահա դասական տարբերակ է մորճա եզրերով և գոտիով տարբերակը։ Սակայն բաճկոն գնելիս կարող եք ընտրել նաև թավշյա կտորից կարված տարբերակները, որոնք միշտ արդիական են և նորաձև։ Նորաձևության թրենդներն իհարկե կարևոր են, բայց ոչ պակաս կարևոր են նաև հակաթրենդները, նրանց մասին նույնպես պետք է իմանանք, որպեսզի կարողանանք խուսափել։ Եվ այսպես, ինչպես չպետք է հագնվել այս ձմռանը։ Նախ և առաջ պետք է նկատել, որ երիտասարդների կողմից ներկայումս այդքան սիրված ուգիները նախատեսված չեն քաղաքում հագնելու համար։ Ճիշտ է, դրանք հարմարավետ են, բայց ավելի նախընտրելի է հագնել քաղաքից դուրս, ասենք հանգստի ժամանակ։ Նաև ուգիները տեղեկացնում են կառուցվածքը և ցանկացած նորաձև հագուստին հասարակ տեսք են հաղորդում։ Սպիտակ երկարաճիտ կոշիկներ։ Ձմռան համար ավելի անհարմար ու անճաշակ կոշիկ հնարելը երևի թե անհնար կլիներ։ Այսպիսի երկարաճիտ կոշիկները տգեղ են համադրվում գրեթե բոլոր հագուստների հետ։ Ծաղկավոր շարֆ։ Ծաղկավոր վսկապները նորաձևություն մտան մի քանի տարի առաջ, և երևի թե յուրաքանչյուր երկրորդ աղջիկն իր զգեստապահարանում ունի այսպիսի շարֆ, բայց ամեն ինչի ժամանակն էլ անցնում է, այսպես ծաղկավոր շարֆերը կարելի է արդեն դասել հակաթրենդների շարքում։ Շարֆի ձեռնոցների և գլխարկի միանման հավաքածու։ Այսպիսի հավաքածուի ձեռք բերման միակ շահեկանությունը ինքնախապիությունն է։ Արդյունքում դուք կամ կունենաք երեխայի տեսք, ում զգեստապահարանը կազմել է սիրելի մայրիկը, կամ էլ կթողնեք ալարկոտ աղջկա տպավորություն։ Իհարկե շատ նորաձև է համադրել գլխարկը, ձեռնոցները և վսկապը, բայց ոչ մի դեպքում ձեռք մի բերեք 3-1 տարբերակը։ Դե ինչ, նորաձևությունը նորաձևություն, բայց ահա ձմռանը տակ հագնելը և չմրսելը պարտադիր է։ Կհանդիպենք։ Իսկ հիմա եկել այն պահերից մեկը, երբ պետք է Գայանեն միանա մեզ։ Ողջույն Գայանե։ Ողջույն Գայանե։ Ողջույն, ես միացած եմ։ Ինչպե՞ս ես Գայանե։ Շատ լավ եմ, դուք ինչպե՞ս եք։ Ռեժիսորը հուշում է, պետք է դանդաղ խոսենք, կամաց խոսենք, դրա համար ես այսպես կամաց եմ խոսում։ Շատ լավ, ուրեմն այսպես կխոսենք այսօր։ Այո, այսօր ինչից ենք խոսում Գայանե։ Այսօր խոսում ենք կծու պղպեղից։ Ես հանդիսանում եմ այն համեմունքներից, որ գրեթե բոլոր երկրների խոհանոցներում այն առկա է։ Անգամ ես ասեմ ավելին, որ այն երկրորդն է համարվում համեմունքներից ամենատարածվածներից։ Կերակրի աղից հետո, պատկերացնում եք։ Այո։ Օրինակ ես մտածում եմ, որ գուցե շաքարավազն է երկրորդը, բայց փաստորեն կծու պղպեղն է հանդիսանում, թերևս երևի թե չորացած տեսակով։ Միանշանակ շատ։ Ես էլ եմ շատ սիրում, բայց վերջերս
կարծես թե լուրջ հանգամանքներ է առաջացնում ստամոքսում, վատ հատկություն էլ ունի, չէ՞, մարսողության կապած դրա համար։ Թեևս այսօր խոսենք պղպեղի ամենալավ հատկությունների, հատկանիշների մասին, այո։ Ֆիտոֆիզիկական, այսպես ասած, որակումներ, եթե տանք նրադեղին և նարնջագույն գույնից ելնելով, պետք է նշվի, որ այն ունի հակաբորբոքային հատկություն, դրա համար հատկապես այս եղանակին կարելի է օգտվել պղպեղի լավ հատկություններից, ուտել այն, ներառել իհարկե մեր ճաշացանկի սննդամթերքի մեջ։ Ի դեպ, ասեմ, որ առաջին եվրոպացին, որը ճաշակել է պղպեղը, դա եղել է Քրիստոֆոր Կոլումբոսը 1493 թվականին, եւ դրանից հետո մեկ տարի ընթացքում, քանի որ պղպեղը հիմնականում մշակվել եւ աճեցվել է կենտրոնական եւ հարավային Ամերիկայում մոտ 3000 տարի առաջ, դրանից հետո Քրիստոֆոր Կոլումբոսը հայտնաբերել է այո 15-րդ դարում, եւ մի դարի ընթացքում իր տարածումն է գտել ամբողջ աշխարհով մեկ, դրա համար էլ համարվում է երկրորդը։ Պղպեղի համար պարտական ենք ամերիկացիներին, ամերիկային։ Այո, ինչ արած, իմիջայլոց այն, երբ որ մենք ուտում ենք, տեսնում ենք ինչքան բորբ տակ հատկություններ ունի, կծվություն ունի, իսկ այդ կծվությունը գալիս է պարզապես նրա մեջ առկա նյութից, որը կոչվում է կասպիցին։ Այդ կասպիցինի շնորհիվ իհարկե այն հանդիսանում է հակաբորբոքային, ինչպես նշեցի, նաև արյան շրջանառությունն է շատ լավացնում, միանշանակ կարող ենք հետևություն անել, որ սրտի համար էլ բավականին լավ ազդեցություն ունի։ Այն մարդիկ, ովքեր ուզում են նիհարել, լուրտ քաշ գցելու համար կարելի է օգտագործել պղպեղ, քանի որ կծու պղպեղը։ Այո, սակայն կալորիաները այն անմիջապես կարողանում է բարել, հալեցնել եւ կոմպենսացնում է այդ կերած մթերքների կալորիաները վառածի հետ, եւ դրա համար այն մարդիկ, ովքեր ուզում են քաշկցել, նյութափոխանակությունը նույնպես լավացնելու շնորհիվ այն հանդիսանում է շատ լավ նիհարելու միջոց։ Այո, խոսեցինք կծվությունից, այ ասում են, որ կծու պղպեղը կա ինչ որ կտրելու հատուկ ձև, որ կծվությունը ամբողջովին կողմ։ Այո, քանի որ կա նմանատիպ փաստ, քանի որ պղպեղի հենց միջուկի մեջ է գտնվում այդ կծու մասը։ Դա այն մեջտեղի մասում ալ, այլ նրա փոքր հենց կծությունն է, ինչպես կարելի է կտրել դառնալ։ Նաև թելկա նրա մեջ գնացող, որը կարելի է հեռացնել շատ ճարպիկ ձևով, թույլ չտալով, որպեսզի կասպիցին թույլ չտալով, որ այն ամբողջ պղպեղի վրա իր ազդեցություն ունենա։ Նաև պետք է նշել, որ հատկապես իհարկե նույնպես պետք է նշեմ, այս շրջանում ընկճախտի, դեպրեսիոն այդպիսի վիճակներ շատ են լինում մարդկանց մեջ։ Ուտում ես եւ արմիգանում ես, աշխեց սկսում են կասպիցինը։ Իսկ դուք գիտեք ինչի համար կասպիցինը չի այդտեղ իր գործը անում։ Ալկալոիդներ գոյություն ունեն պղպեղի մեջ, որոնք սինթեզվում են մարդու օրգանիզմում սերոտոնին կոչվող նյութի հետ, եւ դրանից առաջանում է բարձր տրամադրություն։ Այո, կասպիցինի ու սերոտոնինի համադրումը միշտ մեր մոտ դրեն ջերմություն եւ խայթելու հատկություն, այդ բանը չկա, որովհետեւ նա այսպես բան անում չէ, գրգռում են նաեւ այդ Տակարյուն դառնալ եւ բարմենտալ դրա համար գուցե սպանացիները դրա են օգտագործել։ Միջայլոց մայաները շատ են օգտագործել հատկապես ատամնացավը անցկացնելու համար, նրանք քսել են պղպեղի մատը եւ լնդերին են քսել, որպեսզի հեռացնեն ատամնացավը, ազատվեն ատամնացավից, իսկ ինքերը ասել են, որ շատ լավ է ազդում տեսողության վրա, այնպես որ այսքան լավ հատկանիշներից միայն կծվությունն է վատ հատկանիշ։ Այս դուրեկան է։ Բայց շատ մարդիկ կան, ովքեր շատ են կան։ Այո։ Ես շատ մարդիկ կտրում։ Այո։ Շնորհակալություն հայտնենք այն հետաքրքիր ինֆորմացիայի համար, լավ, այսպես պոզիտիվ ժամանակի համար։ Իսկ մենք պետք է ցանկ ընդհատենք այս բաժինը եւ ասենք առաջ, իսկ դուք մնացեք մեզ հետ, որովհետեւ այսպես մականուտ ուժեղ տղաներ ենք ընդունում մեզ մոտ։
Սիրելի հեռուստադիտողներ, դուք գիտեք, որ ես բազմաշնոր անձնավորություն եմ, ես հաղթում եմ լողում, ես հաղթում եմ վասկամար, ամ մի խոսքով ինչ լեզուս անգամ չի, երկի մրցույթ կլինի, կլինի, կքարսել վերկինալու, ամեն հարցում ես գալիս եմ միշտ հաղթանակներով, եւ այս անգամ ես նույնպես եկել եմ հաղթանակներով, եւ այս անգամ ես հաղթել եմ Ասիա ջան, ըմբշամարտի, այո, մի քիչ ծանր է, բոլոր մրցակները մի քիչ թեթև են, այս անգամ մի քիչ շատ ավելի ծանր է։ Այստեղ նստած մարզիկները նայում են ցավով, որ իրար են կպնում։ Եվ ներկայացնենք այսօրվա մեր հյուրերին՝ ձյուդո ըմբշամարտի մարզիկներ Դավիթ եւ Արսեն Ղազարյաններին։ Բարի ձեզ։ Տրամադրությունը ինչպես է։ Շատ լավ, շատ լավ։ Հրաշալի, սովորաբար ինչպես ենք սկսում առավոտները մեր ավանդական հարցն են։ Առավոտները արթնանում ենք մոտ ժամը 8-ին։ Մեր այգում։ Ես այդպես էլ սպասում։ Առավոտյան նախավարժանք, նայած որ տրամադրությունից լինում է զբոսանքներ, հետո սովորում եմ մանկավարժական ինստիտուտում, հիմա պետական համալսարանը դարել մանկավարժական չի, այնտեղ երկրորդ կուրսում եմ սովորում, ֆիզկուլտուրա և սպորտ։ Այսինքն մարզումները անց են կացվում բացօթյա հիա։ Լինի ամառը մեր օթում ջրու թե ցամաքում։ Դե առավոտյան, այո, մեկ էլ ունենք հիմնական մարզումներ երեկոյան ժամը 5-ին, այնտեղ արդեն զբաղվում ենք մասնագիտական։ Իսկ չի լինում, որ առավոտյան չուզենաք արթնանալ, էլի մարզանք էլի։ Չէ, էլի մարզանք չէ, ուղղակի լինում են եղանակներ, տրամադրությունը փչացնող անձրևային, բան, այնտեղ անձրևային եղանակներում հիմնականում չենք դուրս գալիս։ Տանը չենք բաղվում ժամանակը կորցնի։ Չէ, տանը հիմնականում հնարավորություն չկա մեր սպորտաձևով զբաղվելու։ Օրինակ, երբ տանը վիճելիս եք լինում, պատկերացնում եմ ինչ ծանր հետևանքներ կունենա։ Այդ ժամանակ բասկամար չի լինում, ապահովան։ Մեր տանը աթոռն է, իսկ ձեր տանը բրունցքը, երևի։ Հիմնականում ինչքան ժամանակ է տանում մարզումների օրվա կտրվածքով։ Օրվա կտրվածքով դե առավոտյան մոտ 40 րոպե եւ երեկոյան 2-ից 2.5 ժամ։ Եթե, ասենք, ինչ-որ բան չես հասցրել պատմքի ընթացքում, եւս մարզիչները քեզ տրամադրում են 30 րոպե, ասենք, քո հնարքները մշակելու մոտ 3 ժամ, այսինքն մի 4 ժամ տևում են պատմքները։ Հնարավոր է ամեն անգամ մի հնարք սովորել, թե ուղղակի արդեն գիտեք հնարք, բոլոր հնարքները պետք է դրանք վարժեցնել եւ ավելի կատարելագործել։ Դե, մեր մարզաձևը այնպիսին է, որ, ասենք, մի պերյոմը իմացար, պետք է մշակես, ասենք մշակելի համար, դրա համար տարիներ են հարկավոր, որ ասենք դու կարողանաս այդ գոտեմարտի ժամանակ այդ հնարքը օգտագործել, եւ ամեն անգամ տարբեր հնարքներ, ասենք որ արդեն դառնում ես բարձրակարգ սպորտմեն, ասենք մարզիչները ամեն անգամ չեն գալիս քեզ նոր հնարք սովորեցնում, այլ դու պետք է քո վրա աշխատես, քո աշխատասության բանով, երանդով մշակես այդ հնարքները։ Իսկ ինչպես ստացվեց, որ սկսեցիք գնալ սպորտի եւ հենց այս սպորտը դիտան։ Մի քանի որ մեր հայրը աշխարհի 5-ագի չեմպիոն էր, սամբոյի շամարտից մեր ընտրությունը հատկանալ մեջ չէր։ Մենք ընտրության տարբերակ չունենք։ Իսկ ցանկություն չի առաջացել այդ հակություն ուրիշ ոչերի մեջ գնալ, թե հայրիկի արդեն մարզածները սիրելի էր եւ ցանկացած գնալ։ Դե ես փոքր ժամանակ հաճախել եմ տարբեր մարզաձևերի, սկզբից պարապել եմ սամբոյի մշամարտով, հետո դպրոցական տարիներին զբաղվել եմ վոլեյբոլով, զբաղվել եմ ըմբշամարտով, ազատ ոճի, զբաղվել եմ լողով, նոր արդեն էլի որոշել եմ որ իմը չէ, նորից վերադարձել եմ իմ հարազատ սպորտ եւ հմտացել եմ դրա մեջ։ Եթե ուշ տարբերակում բոլոր ճանապարհները կարող են դեպի հռոմ, ձեր բոլոր ճանապարհները վերում են դեպի այստեղ։ Խոսենք, ներեցեք, խոսենք մի փոքր հաջողություններից, ինչ հաջողություններ ունեք գրանցած։ Հաջողություններ պատանիների մեջ գրավել եմ 3-րդ տեղ աշխարհի առաջնությունը։ Բայևի այս ջունիորն է, հա, 2014 սայթ։ Այստեղ մենք եւս ունենք օլիմպիական, հա, եթե չեմ սխալվում, հա, ներկայացնենք այսպես։ Օլիմպիական նույնպես մեդալն են հրաշալի։ Եվ վերջին մրցումը եւ որտեղ էր, ինչպես եղավ։ Իմ վերջին մրցումը երևի մոտ 1 ամիս առաջ էր Աբու Դաբիում, Էմիրատներում։
ավելի լավ կլինի։ Այնտեղ մի քիչ ոչ հաջող ներկայացա, իրող էր դարձել։ Հնարավորություններիցս հազար անգամ պակաս մասնակցեցի, պարտվեցի, որում նախկինում հաղթել էի մի քանի անգամ, ուղղակի այնտեղ տեխնիկական սխալներ, ոչ լավ պատրաստություն եւ հոգեբանական ինչ-որ ճնշում կար, եւ նաեւ ասեմ, այնտեղի կլիման, ոնց որ մենք գնացել էինք ստեղ արդեն ավտակ է, այնտեղ արդեն պլյուս 40 էր, այստեղ արդեն մեր մոտ պլյուս 5 բան ինչ-որ դանդաղ կապունի, իհարկե արդեն ավելի թուլացնում է եւ ասենք ճնշում է երբ քեզ։ Իսկ սովորաբար նայում եք տվյալ մրցակցի նախկին մրցումները, որպեսզի կարողանանք նրա ոչ են կարել եւ հենց այդ ուղղությամբ աշխատել։ Հիմնականում ուսումնասիրում ես հենց այդ մրցումների ժամանակ, որովհետեւ մեր սպորտաձևը նենց է, կարող է ասենք 40 հոգի լինել քո քաշում կամ 50 հոգի, դու չես կարող բոլորին միանգամից ուսումնասիրել, դուք չգիտես, ահա դու արդեն նայում ես, քո մարզիչներն են ուսումնասիրում նրան այդ մրցումների ընթացքում, որ ասեցինք այդ հնարքները հմտացնել, աշխատել դրանց վրա, չես կարող ասել նույնն էլ քո մրցակիցն է անում, կարող է մի նոր բան է սովորել եւ մի նոր բան է անում, եւ արդեն հիմնականում այդ բեռը ընկնում է մարզիչների վրա ուսումնասիրելու եւ քեզ խորհուրդներ տալու։ Կան զուգահեռ մարզաձևեր, որոնք կարող են նպաստել ինչ-որ կերպ հենց շամարտներին, լող, որ կարող է մկաներ իր լարվածությունը ավելի։ Միանշանակ լողը սեղանի տենիսը միշտ, ասենք, այդ տենիսը նորություն է դարձել։ Այդ վասկը, այդ վասկը, ասենք, սպորտմենի համար մեր մարզաձևով, ասենք, վասկը լինում են 1 ժամանոց վասկեր, ասենք, սալ բարձանալ, ասենք, դրանք բոլորը նպաստում են քո ֆիզիկական, քո պատրաստականության վրա։ Եվ ասենք որակական այդ դիմադրողական ուժ են զարգացնում քո մեջ, ասենք լողը հիմնականում այնց դիստանցիա չեն լողանում, հիմնականում թուլանալու ժամանակ անցկացնելու համար, եւ լողը հիմնականում շատ օգուտ է դաժե քո առողջության համար։ Իսկ ինչ է կարող է ձեզ ոգևորել մարզումների ժամանակ, առհասարակ մարզիկներին ինչ է կարող է ոգևորել։ Ինչ կարող է ոգևորել։ Այո, մրցակիցները։ Ինչ դժվար հարց է։ Հիմնականում որ գնում ես մարզումների, հիմնականում տրամադրվում ես հենց քո մարզումների վրա, ասենք կողի ամեն ինչը դնում ես մի կողմ, ասենք ոգևորել, ասենք բան, ճիշտ է, ոգևորությունները լինում են ինքդ քեզ մեջ, ասենք ոչ շրջակայում։ Երբ այսօքում օգտակար է մարզիչի խստությունը, թե ոգևորող հատկությունը։ Դե նայած պարագայով երկուսը միասին, երկուսը միասին իհարկե պետք է մարզիչի խստապահանջությունը, որ դու միշտ զգոն լինես, եւ պետք է ինչ-որ տեղ, եթե հասկանում է մարզիչը, եթե դու ասենք գերհոգնած ես լինում կամ ինչ-որ մի բան, ինքը մի քիչ մեղմանում է քո նկատմամբ։ Մարզիչը առաջին հերթին պետք է լինի լավ հոգեբան։ Իհարկե։ Եթե ինչպեսի կարող հատկանիշներ պետք է ունենա մարզիկը։ Մարզիկը մեր մարզաձևում, ասենք, պետք է չկաշկանդվի ոչ մի բանից, հիմնականում լինում են, ասենք, գալիս են քո մարզիկները, աշկերտիդ մեջ նայում են, ասենք, եւ բան ջղայնացնելու քեզ նշաններ են տալիս, դու պետք է դրան ուշադրություն չդարձնես, որովհետեւ դա ավելի ուժի հետ կլանում է, չէ՞։ Հա, իհարկե։ Չեմ պատկերացնում, որ ավելի գազավացնում են քեզ։ Կոնկրետ դրա համար գոյություն ունի մարզումներ, որ դերենք հոկեյբանները այդ ասում են, որ հոկեյբանները պետք է աշխատի, որ ինչ է պետ դրա համար, որ դրանք ներքին ինչ-որ սկզբունք է, ինչ-որ արժեք է, որ ես վերջ քեզ բանի տեղ չեմ դնում, ինչ-որ բաներ պատրաստում եք հոկեյբանը։ Տարիների ընթացքում ինքս ինքյան արդեն ձևավորվում է քո մեջ, բայց կան երկրներ, ուղղակի մեր Հայաստանում չգիտեմ ինչի դա ընդունված է, կան երկրներ, որ մարզիկները աշխատում են հոկեբանների հետ, լինում են, ասենք, հաճախակի հանդիպումներ հոկեբան եւ սպորտսմեն։ Ուղղակի մեզ մոտ հիմնականում բոլոր ծանրաբեռնությունը ընկած է մարզիչի վրա, եւ մարզիչը բժիշկ է եւ հոկեբան է եւ հայր է եւ ամեն ինչ է։ Դա երևի թե կախված է մեր երկրի սոցիալ-տնտեսական ոչ բարվոք վիճակից։ Ուսանող մի օր նաեւ այդ օրը, որ նաեւ այդ ոլորտը կունենք։ Իսկ ինչպեսի է սննդական քեպը դրա համար, հատուկ սննդակար կա սպորտսմենի համար։ Սպորտսմենի համար ամենակարևորներից մեկը սնունդն է, եթե նա
չհետևեց իր սնունդին, միանշանակ նրա վրա վատ կառնա։ Կալորիաներով հարուստ էր իր սնունդը։ Կալորիաներով հարուստ հիմնականում պետք է այնպիսի բան ուտես, որը քեզ ավելի շատ էներգիա կտա, որ թե խմորեն կամ քաղցրավենիք։ Հիմնականում քաղցրավենիքի տեղ պետք է փոխարինես մեղր ուտես եւ հետաքրքիր է այդ մարտական պատրաստվածությունը մարդամարզական այսպես ասած կյանքում պետք գալիս է գալիս են բայց որ օգտագործում եք մեծ ուժը ինստումա դա մեծ պատասխանատվություն է եւ լավ կլինի եթե ամեն մեկը կարողանա դա ռեկավարի եւ ճիշտ տնօրինի դրան հիմնականում կյանքում դա այդքան է պետք չի գալիս իմ ասում պատասխան լինում են դեպքեր որ լսել եմ մարզիկների ձեռքը պլոմբած է լինում որ չի կարելի դրանով հարվածը հիմնականում բրաս գեր ուժ այո գեր ուժ են ունենում այսօր փոթիա ոչ մարմին է ես ոչ խնդիրն եմ անպայման ձեզ կդիմ ուժի այո շատ հետաքրքիր շատ շնորհակալություն հետաքրքիր մոհանդակալից զրույցի համար պատասխանների համար եւ եթե ունեք խոսք ուղված մեր սիրելի հերոսներին ժամանակաձեռնե կարող եք դիմել հերոստատիտողներին կդիմենք միայն նրանով, որ զբաղվեք սպորտով, սպորտը դա առողջություն է, կապ չունի դու պրոֆեսիոնալ կզբաղվես դրանով թե ոչ, ամեն դեպքում սպորտը ամեն բնակավարում քեզ կօգնի, եթե դու հոկեբանորեն լարված ես կամ ինչ-որ մի բան, զբաղվեք սպորտով եւ դա ձեզ կօգնի։ Շնորհակալություն Դավիթ ջան։ Հարցն ամեն ինչ ասեց։ Ամեն ինչ ասաց է։ Մենք ես հայտնում ենք շնորհակալություն եւ մաղթում ենք որ ինչ ասպարեզը լինի որ երկիր գնաք միշտ վերադառնաք հաղթանակներով եթե չլինեն պահանջված ակնկալված հաղթանակները ամեն դեպքում հոգով չկոտրեք պատրաստեք հաջորդ անգամ այ մյուս մեր հանդիպման ժամանակ Էդգարը չկարող այնքան ծանր լինի որ Էդգարը չկարողանա ես օգնեմ նրան եւ անպայման լինեն ոսկար ոսկե առատ այսպես ասած Իսկ դուք մնացեք պետք է։ Այո, այն շուշտ։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, մենք կարճատև դատարանից հետո կվերադառնանք։ Եվ այսպես մենք վերադարձանք արդեն տաղավար Էդգար, ասա ինչ ենք պատրաստել մենք դեռ։ Պատրաստել ենք մենք նոր տարվա հանդես, նոր տարվա հետաքրքիր ինֆորմացիա ենք ուղղակի պատրաստել, շատ հետաքրքիր ինֆորմացիա ամեն ինչի մասին։ Սկսեմ, որ մարդու ամենազգային մատը դա ցուցամատն է։ Այո։ Եվ շատ հետաքրքիր է, որ կապույտ աչքերով սպիտակ կատուները հիմնականում խուլ են լինում։ Անձուխներ եւ արնետները կարող են ավելի երկար դիմանալ առանց ջրի, քան ուխտերը։ Իդեպ, տեսել ես դու մեր քաղաքի Շարլ Ազնավուրի մշակույթի պալատի հետեւի ուխտերին, ոչ ուխտին չէ։ Ուխտեր, այո։ Ուխտեր, այո։ Այնտեղ կան լիքը ուխտեր։ Կարող եք գնալ եւ վանաձորցիներ ջան նկարվել նրանց հետ։ Արդեն բոլոր սոցկայքերում, այո, այդ ուխտերը լիքն են։ Հետաքրքիր։ Այո, սոցցանցերում ուխտերը սովորաբար լիքնում։ Շատ հաճախ մարդիկ գնում վախենում են գնալ ատամնաբուժի մոտ, բայց ասեմ, մի շատ ավելի դաժան փաստ ատամնաբուժների հետ կապված։ Էլեկտրական աթոռը ստեղծել է հենց ատամնաբուժ։ Իսկ կանայք իրենց աչքերը թարթում են ավելի շատ, քան տղամարդիկ երկու անգամ ավելի շատ։ Ավելի հետաքրքիր եւ դաժան փաստ միայն էկ մոծակներն են գծում, խայթում եւ հետաքրքիրն այն է, որ մարդկանց շրջանում էլ նույնպես դա ավելի ակտուալ է։ Այո, կյանքում էլ է միշտ այդպես լինում։ Ձուն պարունակում է բոլոր վիտամինները, բացի C վիտամինից։ Օլիմպիական դրոշը ստեղծվել է 1913 թվականին։ Իսկ թղթի կտորը կարելի է ծալել 7 անգամից ոչ ավելին։ Փորձել ես ավելին։ Փորձել, բայց հաճախ եմ լսել, կարելի է մի օր փորձել։ Ես այսօր կփորձեմ 8-րդը եւ կգրվեմ Գինեսի գրքում։ Այո, հավանաբար։ Միջին տարիքի մարդու ուղեղի 75%-ը ջուր է։ Եթե գումարենք 1-ից 100 բոլոր թվերը, ապա կստացվի ի՞նչ։ Ի՞նչ։ 550։ Ա, հետաքրքիր է։ Փողերը քնում են 24 ժամից ընդհանրապես 4-ից 5 ժամ։ Իսկ այն հետաքրքիր մնացած ժամանակասոց ցանցերում։ Երևի։ Իսկ գործերը չեն կարողանում բաց աչքերով ուտել։
Այո։ Միակ կարտասուններն են, որոնք չեն կարողանում թռչել։ Ոչինչ, այդքան բան կարողանում են, այդքան պլյուսի մեջ, այսպես ասած, մի մինուսը չլինի։ Ձայնը ջրում տարածվում է 5 անգամ ավելի արագ, քան հենց օդում։ Ընձուղտը կարող է ավելի երկար դիմանալ առանջրի, քան ուղտը։ Դելֆինների առավելագույն արագությունը կազմում է 60 կիլոմետր ժամ։ Դոլարի նշանը ստեղծվել է 1788 թվականին եւ ասեմ, որ նրա այդ կանաչ գույնը, որի կարելի ասել հատկանիշը այն է, առանձնահատկությունը այն է, որ չեն կարողանում կեղծել, այդ կանաչ գույնը ստեղծել է հենց հայ։ Այո։ Ձայնի արագությունը ջրում 3 անգամ ավելի մեծ է, քան հենց օդում։ Ամենաակտիվ մկանները գտնվում են որտեղ, հենց աչքերում, այո, ամենաամուր մկանները հենց այնտեղ են։ Իսկ բանանի 75%-ը կազմված է ջրից։ Մարդու ուղեղը թթվասնի բաժնում ամենաէգոիստն է, նա վերցնում է ամբողջ թթվասնի 25%-ը։ Իսկ լիալուսինն 9 անգամ ավելի պայծառ է, քան կիսալուսինը։ Ես գժվում եմ կիսալուսնի համար, այո, շատ եմ։ Հուսանք լուսնի մահիկի համար էլ մի օր հատուկ տեսեր չի առաջանա։ Եվ վերջին ինֆորմացիան, իմ կողմից 3 կանգնած են քնում։ Իսկ քամելեոնի լեզուն ավելի երկար է իր մարմնից։ Ահա, շատ տարկիր է։ Եվ հիմա եկել է այն պահը, երբ մենք պետք է դիտենք հումորային վեց կադրերը, որից հետո վերադառնում ենք։ Այո, այո։ Արամուսի թանգազարը զարդարել է մեր բազարը, ինչու, որովհետև այո, շատ օգտակար է իսկապես Արամուսի, թե լինի Համզա Չիմանի գազարը, գազարը շատ օգտակար է մեր օրգանիզմին, եւ ինչ է անում գազարը, ասես։ Նշենք, որ գազարն այն բանջարեղենն է, որը երբեք չի պակասում մեր սեղաններից, դրա օգտակարության մասին գիտեն նույնիսկ երեխաները, որոնք շատ են սիրում կրծել այդ համեղ վառ արմատապտուղը, դեռ մեր պապերը թույլ եւ տկար երեխաներին տվել են գազարի հյութ, որպեսզի նրանք առողջանան եւ նրանց աղիքները մաքրվեն, բայց այսպես էլ նրանք տվել են նաեւ շատ ակտիվ երեխաներին, որպեսզի նրանք մի քիչ հանգստանան։ Այսինքն երկու հատկություն։ Այո, եւ հանգստանան։ Խելոքին ակտիվացնում է, ակտիվին խելոքացնում։ Կամ խելոքին ավելի է խելոքացնում։ Շատ է տարիքիր է, ինչպես պաշտոնական, այնպես էլ ժողովրդական բժշկությունը շատ խրախուսում են գազարը եւ ասում են, որ իսկապես այն թույլ օրգանիզմը վերականգնող հատկություն ունի, եւ նրա ամենակարևոր հատկություններից մեկը դա կարոտինն է ապահովում, այն միանալով ճարպին առաջացնում է ռետինոլ, որը առաջեշտ է մեր աչքի տեսողության, լավ տեսողության համար, նաեւ ինչու՞ չէ, մաշկ ավելի գեղեցիկ դարձնելու համար, պարունակում է վիտամին Ա։ Այդ պատճառով գազար պարունակող աղցանեին պետք է ավելացնել բուսական յուղ, մայոնեզ, թթվասեր։ Գազարը կարելի օգտագործել նաև որդամուղ միջոց, որի դեպքում անհրաժեշտ է 1-2 օրվա ընթացքում խմել գազարի հյութ։ Կարելի է խմել գազարի հյութով թեյ կամ պարզապես գազարի հյութ որպես հանգստացնող միջոց, պաստոն նաև ավելի շատ պաստոն ակտիվ երեխային հանգստացնում։ Այո։ Ցանկալի նաև ձմռանը օգտագործել ուժերը վերականգնելու համար, վիտամինների պակասը լրացնել նպատակով։ Ձմռանը կարող եք ուտել թթու գազար, բայց գազարը նաև կարող են ուտել եւ եփած, եւ տապակած, եւ թթու, եւ օդում ջրում դիցամաք։ Այո, գազարը վերցնում ես, կեղև ազատում ես ուտելով, հետո ամենամեջտեղի մասը որ մնում է, կողքինը ձեռքիցդ խլում ա դա։ Նաև փաստորեն մաշկի համար է շատ օգտակար, մաշկի վնասները բուժելու համար։ Եվ որպես դեմքի դիմակ, ես ասեմ, որ գազարը խառնում եք սմետանի հետ, թթվասերի հետ եւ քսում եք ձեր դեմքին, հրաշալի դեմքի դիմակ է։ Այսինքն հենց գազարը թթվասերոտվում է եւ դրվում դեմքին, հենց այդ տարբերակով։ Եվ տուն են մտնում, վախենում են։ Դառնում է հելոինի դիմակ։ Այո։ Այժմ մենք պետք է դիտենք Դավիթ Սահակյանի ինտերֆուտբոլ բոնուսը, որից հետո վերադառնում ենք։ Սիրելի հեռուստադիտող, կրկին անգամ ողջույններ ձեզ մեր տաղավարից, եւ մենք շարունակում ենք մեր եթերը։ Վերջին կանգառն ենք արդեն ասել։
Եվ պետք է այժմ ներկայացնենք մի շատ հետաքրքիր մրցանակ, որը կոչվում է Ռազի Ոսկե ազնվամորի։ Այն կինոյի հակամրցանակ է, այն տրվում է վատագույն ռեժիսոր, վատագույն դերասան, դերասանուհի վատագույն կինո անվանակարգերում։ Դիտարկվում է որպես Օսկար հեղինակավոր մրցանակի յուրատեսակ լրացում, եւ այն հրատարակում է, հրապարակում է իր տեխնացուներին հենց Օսկարի նախորդին։ Հրապարակում է Ոսկե ազնվամորի տեխնացուները, իսկ հաղթողները նույնպես Օսկարի հրապարակումից 1 օր առաջ։ Իսկ հենց Ռազին կոչվում է ծաղրել ինչ որ մեկին կամ ինչ որ բան, այլ պատկերացնում ես Հայաստանում լիներ այդ Ոսկե ազնվամորին, մարդիկ ինքնասպան կլինեին երևի։ Այո, շատ տարքի։ Ինչ ամոթ։ Ես լավ ես զգում, երբ բարձրանում ես մրցանակ ստանում, բայց ինչքան վատ է, որ դու վատագույն ես դեր սան։ Իսկ ինձ թվում է նրանք իրենց վատ չեն զգում։ Նա հումորը, հումորը է կարող։ Հումորային կամ ինչ-որ PR-ի ձև է։ Շոուն է, այսպես կոչված Ոսկե ազնվամորին Golden Raspberry Award Foundation ֆոնդի մասնակիցների կողմից, ֆոն ունի ավելի քան 500 անդամ աշխարհի 12 երկրներից, իսկ վերակրությունը ընդանում է փոստի միջոցով։ Իսկ Ոսկե ազնվամորի այդ մրցանակը Ոսկե ջրած ազնվամորիներ են։ Տեսնես ինչու են հենց ազնվամորի վերցրել։ Այո, շատ կարևոր է, եւ նրա գինը պատկերացեք ընդամենը $5։ Այո։ Կարևոր չէ ինչ մրցանակներ ձեզ կտան մարդիկ, դրանք կլինեն խրախուսելու միջոց կամ դրանք կարող են լինեն ընդհանրապես ձեր ինքնագնահատականը գցելու միջոց, բայց կարևորը դուք ունեցեք ձեր ինքնագնահատականը եւ երբեք մի ընկեք ձեր աչքից, որովհետեւ շատ կարևոր որ կարողանանք մենք ինքներս մեզ սիրել, մեզ ներել եւ իհարկե այդ սիրելու չափը պետք է լինի իր չափը բաժի մեջ, որը դրանից տվացի ինքնասիրահարված, այո, ինքնասիրահարվածություն, ինքնասիրահարվածություն չլինի, այլ գնահատեք ուղղակի ինքներդ ձեզ եւ շրջապատը իհարկե նկատելով։ Այո, շատ հաճախ մարդիկ հաջողության չեն հասնում, որովհետեւ չեն կարողանում գնահատել իրենց ուժերը, իրենց սեփական ուժերը եւ ասում են՝ ես վատն եմ, ես չեմ կարող եւ այդպես էլ ոչինչ չեն կարողանում արել, բայց եթե որ իսկապես գնահատեք աստծոստրված ձեզ տրված ուժը եւ հնարավորությունը, կարող եք շատ բաների հասնել։ Այսօրվա համար այսքանն ենք պատրաստել եւ ձեզ ողջունում ենք հաջողություն, հաջող ընթացք օրվա մեջ եւ մնացեք ֆորտունա մարզային։ Ես նույնպես ասում եմ ձեզ հաջողություն, հուսանք կհանդիպենք էլի ու էլի։ Այսօր իմ առաջին եթերն էր ձեզ հետ եւ շատ շնորհակալություն ջերմ էկրանից հետեւ աչքերի համար։ Այո։ Մնացեք բարիավ, կհանդիպենք էլի։